Մասնապես կալորի ականության մասով։ Ինչ կալորի ականություն։ Դե եթե դրեք, ասենք, գազի, գազի կալորի։ Ժողովրդին պետք է 340,000 կարտոֆիլ, կիլո կարտոֆիլ, բայց ներկայացնում է 680,000 կարտոֆիլ։ Այդ թվերը ինչ որ ներկայացնում են ազգային վիճակագրական ծառայության տվյալներն են եւ տրանսֆերական ասկաշունն են։ Բայց ստացած տվյալներն են։ Բայց մեկը պետք է ներկայացնի։ Գյուղապետերն են ներկայացնում, բայց հնարավոր է իրենք սխալ ներկայացնեն։ Մենք ընդհանրապես այդ տեղեկությունները չենք տիրապետում, գյուղապետերը ներկայացնում են ազգային վիճակագրական ծառայություն։ Ուղղակի զուտ տրամաբանությամբ, որ մեր ներքին շուկան հաստատ չի սպառի, այդքան։ Մենք տրամաբանությունը չենք ոչնում, մենք ներկայացնում ենք վիճակագրություն։ Այսօր վիճակագրությունն ենք նայում։ Դու կաշկանդակ չկա առնում այդ ոչ բոլորովին, խաղողի, որ այդքան բոլորովին, բոլորովին։ Ոչ, ընդհակառակ, հենց բերքատվությունը ավելի բարձր է, քան երևում է վիճակագրական տվյալներով։ Իրականում ավելի բարձր։ Այո, ավելի բարձր։ Գյուղացների բողոքը ինչ փուլում է, ժամանակ էին տվել նրանք կառավարությունը։ Մենք ժամանակը խնդրել ենք ժամանակ, մինչև 5-7 օր, եւ մենք մեր խոսքի տերն ենք, 5-7 օր մենք արդեն կասենք, թե ինչ միջոցներ ենք ձեռնարկում գյուղացներին օգնելու համար։ Մեր ժամանակ էր պետք այդ մի շաբաթը, որպեսզի մենք ամփոփենք բոլոր տվյալները։ Ստեղծել էին 46 համայնքային հանձնաժողովներ եւ հանձնաժողովները, որտեւ տարածքը այնքան մեծ էր եւ ընդգրկման աշճանը, որ հարկավոր էր ժամանակ, որպեսզի գիշեր-ցերեկ աշխատել են այդ հանձնաժողովները։ Կիրակի օր ամբողջ օրը մարզպետարանում ես էլ իրենց հետ ամփոփել ենք տվյալները, 2-7 օր նոր պատրաստել են տվյալները։ Հիմա մենք կառավարությունում քննարկում ենք եւ 2 օր հետո մենք կասենք, թե ինչ օժանդակություն ենք ցույց տալու գյուղացական տնտեսությանը։ Եվ ես ասեմ, որ շատ մեծ օժանդակություն է լինելու։ Նրանք նաեւ պահանջում են բարկերը սարքել, հիմնական խնդիրը բարկերը։ Դա էլ է քննարկում, այո, դա էլ է քննարկում եւ ինստիտուտը դրական լուծում կստանա ապագայում։ Ընդհանրապես գյուղացների պահանջները ամբողջությամբ բավարարվելի է։ Պարոն նախարար, իսկ հնարավոր է արտերում աղոթքներ անող քահանաների հաստիքը կրճատեք եւ դա դնեք գյուղացիական ապահովագրության վրա, որովհետեւ ինչպես տեսանք աղոթքը այնքան էլ չօգնեց։ Քեզ է պետք աղոթել, աղջիկ ջան։ Քեզ ավելի շատ, որ մի քիչ դարձի գաս։ Ինչի համար։ Ինչի՞։ Որովհետեւ դու քրիստոնյա չես ըստ երևույթին։ Ինչ ասցի ես հակա քրիստոնյա։ Դե ես էլ, որովհետեւ աղոթքը քրիստոնյա համար է, դու քրիստոնյա չես։ Ինչպես։ Դե մի հատ էլ դու աղոթի։ Ես չեմ, ես դե աղոթի ինչի՞ չէ։ Չեմ վերցնում։ Վերցրու, ինչու՞ չէ։ Հայ ես, չէ՞։ Վերցրու։ Դու քեք հավատում եւ դու քեք դրա համար։ Ես հավ հայ, այո, ես հայ քրիստոնյա եմ, հավատացյալ քրիստոնյա եմ։ Ես չեմ ժխտում դա։ Բայց քրիստոնյա չէ աղոթքը։ Մի հատ էլ դու աղոթի, որ օգնի երեւի։ Ես չեմ կարող։ Ինչու՞ չես կարող։ Փորձի, փորձեք ես դնել, ուղղակի աղոթք եղել է, թե ոչ։ Հարց այդպես դնեք։ Լավ էլի, արդեն դուք ուրիշ բան եք վերածում։ Ուրիշ բանի։ Հա, հասկանալի է։